Benny Hill. Ben Tokhaçan'ın kinna Luisa Azgavna Morantsina. Ruzanna Stepanyan'la bolsor. Luisa Azgavna chemishum. Luisa Gambaryan. Chem manum. Chigidam. No. Lucine Ter Joanum. Luisa Gambaryan. Es Luisa Gambaryan. Luisa Gambaryan. Tnaverrar vaske pivitsa. Chem karogh asen. Es Hayderasanu hiç'e. Luisa Gambaryan. Hayderasanu ya che chemishum anne. Ismer Hayderasanneris Luisa Gambaryan. Ay, Heran Tokhadzyan'ı kinne. Mirope. Luisa Nersisyan. Luisa Nersisyan. Չի չիմացան։ Չէ։ Չի գիտեմ։ Երևի բանա ստեղծ։ Մաթեմատիկ։ Ահա, ինչ որ գիտնական, քիմիկոս։ Հովանես Թումանյան։ Հայ գրողը չեմ ճանաչում։ Գրողներից է, բայց չեմ կարողանում։ Չի գիտեմ։ Գրողը երևի չենք ճանաչում։ Չէ, չեմ ճանաչում։ Չի գիտեմ։ Էդի չի գիտեմ։ Դժվարում եմ։ Չեմ ճանաչում։ Похоже, писателя, господи, я никого не знаю։ Ինքը գրող է, բայց էլի կներեք։ Չեմ ճանաչում։ Չգիտեմ։ Չգիտեմ։ Չէ։ Չեմ ճանաչում։ Սիկզի Նիֆրայդ։ Нет. Ես не знаю։ Չգիտեմ։ Ռաֆի։ No. Չէ, ոնց որ ես չմասնակցեմ, հա ձեր։ Պյոտր Իլյիչ Չայկովսկի։ Չայկովսկի։ Ո՞ Չայկովսկի։ Չգիտեմ։ Չեմ անում իրան։ Հայ մերի հնդկականի կինոների աղջիկ։ Հա չգիտեմ։ Չեմ հիշում։ Դեմքը ծանոթը, բայց չեմ հիշում ովը։ Հա, Պուտինի կինը։ Չգիտեմ։ Երևի դերասանուհի։ Ինչ ճանաչում երևի դերասանուհի մոդել։ Ծանոթա դեմքը, բայց չեմ ճանաչում։ Դերասանուհի է, հա։ Չգիտեմ ես։ Չգիտեմ։ Ես չգիտեմ։ Ռուսկա ակտրիսա։ Չեմ անում։ Սյունաշկա, բայց չեմ ճանաչում։ Էլի չգիտենք։ Իրան էլ չգիտեմ։ Հա, Իրինա Շեյ։ Չենք, ռուս դերասանա, վերջ չգիտենք։ Օռնելիա Մուտի։ Չգիտեմ։ Չեմ անում։ Նա։ Չեմ ճանաչում։ Չգիտեմ։ Ալինա Կաբաևա։ Կաբաևա Ալինա։ Ալինա Կաբաևա։ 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 Ալինա Կաբաևան։ Հերիքյան, բայց աննը Արտակ, Արտակ։ Մոռացել եմ անունը։ Ֆուտբոլի հաղորդավար։ Չեմ հիշում։ Էս էլ մեր սպորտային մեկնաբաննա, բայց անունը կարող է չկարողանամ հիշել։ Դերասան։ Դեմքը ծանոթ է, երևի ինչ-որ քաղաքական գործիչ։ Այ ծանոթ է դեմքը։ Հաղորդավար։ Չգիտեմ։ Բանա, մեր հաղորդավարն է, բանի ֆուտբոլի, բայց էլ անունը չգիտեմ։ Դեմքը ծանոթ է։ Եթե չեմ սխանում, ախր գալաքսիա, բայց ազգանունը չեմ։ Շախմատիստ է, ոնց որ։ Ֆամիլիա Լուքս Լայք Անտոնի Օփկինս։ Չի արմենսկի ճիշտ է, իհարկե։ Ինքը նվագող է, չգիտեմ։ Знакомое лицо, политик։ Կարեն Բաղդասարյան։ Այնի մեր հայ դերասաններից հաղորդավար, բայց անունը չեմ հիանում։ Ձերվի ինչ որ պոլիտիկա չա։ Ֆարմանյան։ Կարեն Ֆարմանյան։ Կարեն Գրիգորյան։ Հա, կարեն։
Կարեն Գիլոյան. Կարեն Գիլոյանը. Կարեն Գիլոյան. Կարեն Գիլեն. Կարեն Գիլոյան. Կարեն Գիլոյան. Կարեն Գիլոյանը. Կարեն Գիլոյան. Կարեն Գիլոյան. Կարեն Գիլոյան. Կարեն Գալոյան. Կարեն Գիլոյան. Կարեն Գիլոյան. Կարեն Գիլոյան. Կարեն Գիլոյան. Ռուս աշխարհահռչակ կոմպոզիտոր, դիրիժոր, երաժշտական հասարակական գործիչ, երաժշտական լրագրող Պյոտր Իլիչ Չայկովսկի։ Նա համարվում է երաժշտության պատմության մեջ ամենահանճարեղ կոմպոզիտորներից մեկը։ Չայկովսկին ավելի քան 80 ստեղծագործության հեղինակ է, այդ թվում 10 օպերա և 3 բալետ։ Նրա բոլոր ստեղծագործություններն էլ համաշխարհային մեծ համբավ ու մեծ ներդրում ունեն երաժշտական մշակույթում։ Կոնցերտներ Դաշնամուրի համար 7 սիմֆոնիա, 4 սյուիտ և շատ սիրված օպերաներ։ Կարապի Լիճը, Շելկունչիկ, ավելի քան 100 ռոմանսներ։ Այս ամենը համաշխարհային երաժշտության գանձեր են։ Ցավալի է, Չայկովսկին այսօր մեր հիթ շքերթի վերջին հորիզոնականում է։ Պյոտր Չայկովսկի, 13%. Կարծես հենց նրա մասին են սիրված ֆիլմի հանրահայտ բառերը. Սպորտսմենուհի, գեղեցկուհի, պարզապես հրաշք կին, ով 30 տարեկանում հասել է շատ մեծ բարձունքների. Ռուս գեղարվեստական մարմնամարզիկ, սպորտի վաստակավոր վարպետ, հասարակական գործիչ, 2004 թվականին Աթենքում անցկացված օլիմպիական խաղերի հաղթող, աշխարհի կրկնակի, Եվրոպայի հնգակի և Ռուսաստանի վեցակի չեմպիոն Ալինա Կաբայևա. Սկանդալային սպորտսմենուհի ում պատճառով ըստ աղբյուրների Վլադիմիր Պուտինը թողեց իր 30 տարվա կնոջն ու ամուսնալուծը։ Վերջին օրերին Ալինա Կաբայևայի անունը շատ հաճախ է շոշափվում, բայց հայերին դա կարծես թե այնքան էլ չի հետաքրքրում։ Ալինա Կաբայևա, 24%. Неделю просто сидишь 30 секунд. Если кто у кого растяжка не очень хорошая, то вот так тянуться ни в коем случае нельзя. Если ты принял вот это положение, то своим телом или кто-то тебе должен помогать, чтобы ты медленно растягивал ноги. Անգլիացի դերասան, կատակերգակ, աշխարհահռչակ Բեննի Հիլ շոուի հիմնադիր Ալֆրեդ Խոտորն Հիլ, նույն ինքը Բեննի Հիլ, ով իր անունը դրել է Բեննի իր սիրած դերասան Ջեք Բեննիի պատվին։ Սերը դեպի կատակերգական արվեստ նրա մեջ սերմանել էր պապիկը, տանելով տղային զանազան կատակերգական ներկայացումների։ Արդեն 1955 թվականից եթերում հայտնվեց Բեննի Հիլ շոուն, որտեղ նա հանդես էր գալիս ոչ միայն որպես դերասան, այլև որպես սցենարիստ, ռեժիսոր և երաժիշտ։ 30 տարի շարունակ այս հաղորդումն ամենահանրաճանաչն էր ամբողջ աշխարհում, իսկ 71 թվականին այն արժանացավ Բրիտանական հեռուստատեսային ակադեմիայի մրցանակին՝ լավագույն ժամանցային ծրագիր անվանակարգում։ Բեննի Հիլ, 35%. Ամենահայտնի մարզական մեկնաբաններից մեկը Հայաստանում։ 1996 թվականից աշխատում է Հայաստանի Հանրային Հեռուստաընկերության Սպորտ ստուդիայում որպես ավագ լրագրող և մեկնաբան։ Հենց նրա ձայնով ենք լսում գրեթե բոլոր սպորտային լավ կամ վատ նորությունները, ֆուտբոլային կամ այլ հանդիպումների մեկնաբանությունները։ Կարեն Գիլոյան, նա նաև Հայաստանի Դարձնի Ֆեդերացիայի նախագահն է, Ձիասպորտի Ֆեդերացիայի գլխավոր քարտուղարը, Ուլիս ֆուտբոլային թիմի մամուլի քարտուղարը։ Կարեն Գիլոյան, 40%։ Նորից դառնանք նրան, որ սպորտը սկիզբ է դնում հոգու կոպմանը։ Փոքր տարիքից 4, 5, 6 երեխաները սկսում են հաճախել խմբակներ ու սկսում են մարզվել։ Կամաց-կամաց իրենք կոպում են իրենց մարմինը ու նաև հոգին։ Թատրոնի և կինոյի հայ դերասանուհի, ով երկար տարիներ խաղում է Երևանի կամերային թատրոնի բեմում, ինչպես ինքն է ասում, կայացած տղամարդու կայացած կին, Լուիզա Ներսիսյան։ Այս դերասանուհին վերջին տարիներին շատ ակտիվ նկարահանվեց բազմաթիվ գեղարվեստական ֆիլմերում, որոնք բոլորն էլ հաջողված էին ու ճանաչված. «Մեր բակը 3», «Տաքսի Էլիլավա», «Մետամորֆոզ», «Հոբելյանական հաճախորդ», ինչպես նաև խաղում է թատրոնում Իզեն, Սասունցի Դավիթ Կոպերֆիլդ, Լինսի Շոու ծրագիր, Արմագեդոն, Կառավարական համեր, Փնտրվում է տղամարդ և այլն։
ստեղծել է բազմաթիվ հեռուստանախագծերի, երկու աստղ երբ պարում են աստղերը, Լուիզա Ներսիսյան, 54%. Ունեմ մի շատ լավ բնավորության գիտ, որ երբեք պրոֆեսիոնալի աչքով չեմ նայում, այլ պարզապես փորձում եմ վայելել ֆիլմը ու փորձում եմ ընկալել այն հեքիաթը, որը ստեղծել են ինձ համար նկարանող խումբը, ու մտնել այդ հեքիաթի մեջ ու հասկանալ արդյոք իրանք ինձ համոզեցին, թե ինչ-ինչ հարցեր ինձ համար անհասկանալի մնացին։